Հայրապետես շանտի եթերում լրատվության ժամը հոկտեմբերի 2-ն է, չորեքշաբթի։ Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը հանդիպումը ունեցել Ուկրաինայի արտաքին գործերի նախարար Անդրեյ Սիբիայի հետ։ Նախարարները քննարկել են երկու երկրների միջև ձևավորված քաղաքական երկխոսության և համագործակցության ամրապնդման ուղղված աշխատանքները։ Այդ համատեքստում մասնավորապես ընդգծվել է արտաքին քաղաքական գերատեսչությունների միջև պարբերական քաղաքական խորհրդակցությունների անցկացման կարևորությունը անդրադարձ է կատարվել տարածաշրջանային անվտանգությանն առնչվող հարցերի։ Իրանը մոտ 200 հրթիռ է արձակել Իսրայելի ուղությամբ։ Երկրի տարածքում ընչել են օդային տագնապի ազդանշաններից բնակիչներին կարգադրել են մտնել ապաստարաններ։ Թեև զանգվածային հրթիռակոծությունից հետո Իրանը հայտարարել է, որ ավարտել է գործողությունը, բայց Իսրայելը սպառում է առավելային մասշտաբի պատասխան տալ։ Իրանը հայտնել է, որ պատրաստ է դրան։ Հիշեցնենք, որ իրավիճակը սրվեց դեռ ամիսներ առաջ, երբ Իրանի տարածքում սպանվեց Համասի առաջնորդներից Իսմայել Հանիեն։ Այդ ժամանակ հնարավոր եղավ զսպել Իրանի պատասխանը, սակայն Իսրայելի ռազմական գործողություններից ու Լիբանանում Հզբոլայի առաջնորդ Հասան Նասրալայի սպանությունից հետո իրավիճակն առավել լարվեց։ Իսրայելական օդային արձակումներն այժմ զուգորդվում են Լիբանանում ցամաքային գործողություններով։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը հրամայել է ամերիկացի զինվորականներին օգնել Իսրայելին խոցել իրանական հրթիռները։ Ազգային ժողովի այսօրվա նիստում խորհրդարանական մեծ ամասնությունը դեմ է քվեարկել Բռնի տեղահանված և Հայաստանի Հանրապետություն տեղափոխված Արցախի ժողովրդի կենսագործունեության կազմակերպման պայմաններն ուսումնասիրելու նպատակով ազգային ժողովի քննիչ հանձնաժողով ստեղծելու մասին նախագծին։ Հիշեցնենք, նախագիծը ներկայացրել են դիմությունը, մինչ քվեարկությունը վարման կարգով խոսք է խնդրել քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավարը։ Հարգելի գործընկերներ, ինչպես գիտեք, Հայաստանի Հանրապետության կառավարությունը և կառավարող խմբակցությունը առաջին իսկ օրվանից բազմաթիվ ծրագրեր է իրականացրել և մի շարք օրենսդրական կարգավորումներ է ներդրել Լեռնային Ղարաբաղից Բռնի տեղահանված մեր հայրենակիցների կենսագործունեության պայմանների ապահովման, սոցիալական աջակցության, բնակարանային ապահովության և մի շարք այլ ծրագրերի ուղղությամբ, և դրանք շարունակվում են, և մեր հանրությունը դա ամենօրյա ռեժիմով տեսել և ականատես է եղել դրան։ Եվ մենք կարծում ենք, որ խորհրդարանական ընդդիմությունը իր պատգամավորական գործառույթների շրջանակներում օժտված է բոլոր լիազորություններով և լծակներով, որպեսզի անի հարցադրումներ, հարցապնդումներ և փորձի գտնել այն բոլոր, ուրեմն, փաստերը կամ տեղեկությունները, որոնք որ մտահոգում են իրենց այս, ուրեմն, գործընթացների հետ կապված, և մենք էլ որպես կառավարող մեծամասնություն պատրաստ ենք աշխատելու խորհրդարանական ընդդիմության հետ բոլոր ֆորմատներում, այդ թվում նաև հանձնաժողովներում համատեղ աշխատանքի, այդ թվում նաև ինչու չէ աշխատանքային խմբեր ստեղծելով, եթե դրա անհրաժեշտությունը կլինի, և վերջո խորհրդարանական ընդդիմությունը կարող է հարցապնդում ներկայացնել կառավարությանը, այսինքն կան բազմաթիվ գործիքներ, որոնցով որ խորհրդարանական ընդդիմությունը և պատգամավորները կարող են իրենց ուզող հարցերի պատասխանները ստանալ։ Եվ մենք երեք լսելով հիմնական զեկուցողին չտեսանք փաստարկված հիմնավորում, թե ինչու են պետք այս հարցերի, եթե իրենք ունեն նման հարցեր, դրանց պատասխանները ստանալ հենց քննիչ հանձնաժողովի ստեղծմամբ։ Հիմնավորումները մեզ համար բավականաչափ փաստարկված չէին, հետևաբար քաղաքացիական պայմանագրի խմբակցությունը դեմ է քվեարկելու այս հարցին։ Արտիկ Մինասյանը։ Սիրելի հայրենակիցներ, սիրելի արցախցիներ, հայաստանցիներ, սփյուռքի հարգելի և սիրելի հայրենակիցներ, այն ինչ մենք լսեցինք հիմա քաղաքական մեծամասնության կողմից, ընդամենը փորձ է հրաժարվել սահմանադրական պարտականությունների կատարումից։ Ես ուզում եմ հիշեցնել, որ քննիչ հանձնաժողովի կարևոր առաքելություններից մեկը հենց հանդիսանում է պարլամենտի վերահսկողական գործառույթի իրականացումը։ Եվ եթե երեք բավարար չափով հիմնավորումներ չեք լսել, դա չի նշանակում, որ փաստարկված չէ։ Այն, որ նաև հսկայական միջոցներ, եթե նաև Սփյուռքից ու նաև միջազգային կազմակերպություններից հատկացվել են Արցախի ժողովրդի կենսապայմանների բարելավման համար, և պարլամենտը ունի և պարտավոր է իրականացնել արդյունավետ վերահսկողություն, այս հանձնաժողովի կարևոր առաքելություններից մեկն էլ պետք է լիներ։ Հիմա եթե դուք չեք մասնակցելու, նշանակում է դուք տորպեդահարում եք և հրաժարվում եք սահմանադրական ձեր պարտականություններից։
Եվրոպական միությունը Հայաստանի անդամակցելու գործընթացի մեկնարկի մասին օրենքնությունների օգտին կազմակերպված ստորագրահավաքից անցել է 15 օր։ Ամփոփելով տվյալներ արձանագրվել է, որ անհրաժեշտ 50,000 ձայների արդեն 55%-ից ավելին լրացել է։ Հաջորդ թվային տվյալները հանձնաժողովը կտրամադրի 15 օր անց։ Ստորագրահավաքը իրականացվում է Հայաստանի Հանրապետության բոլոր 10 մարզերում եւ Երևանում։ Ընդհանուր առմամբ 44 խոշորացված համայնքներում եւ Երևանի վարչական շրջաններում հավաքվել է 27,560 ստորագրություն, 55.12%-ը ընդհանուր 50,000-ի, որը մեզ անհրաժեշտ է հավաքագրել։ Այսպիսով այդ թվից 58.5%-ը Երևանում է հավաքագրվել եւ 41.5%-ը մարզերում։ Ցավոք սրտի էլեկտրոնային համակարգը պատշաճ կերպ չի գործել, քանի որ մենք միջև օրս չունենք ամբողջական հնարավորություն մարդկանց, ուրեմն իրենց էլեկտրոնային ստորագրությունները կիրառելու։ Այսինքն մարդիկ ունեն միայն հին նույնականացված քարտերով, հին նմուշի նույնականացման քարտերով, այսինքն չիպ ունեցող քարտերով ստորագրելու հնարավորություն, այն էլ երբ որ ունեն միայն այդ կարդացող սարքը, ընթերցող սարքը եւ համապատասխան էկենգից կաշած G-Sign ծրագիրը։ Այսինքն ինքը որոշակի բարդ պրոցեդուրա է, բայց մեզ խոստացվել էր, որ կունենանք նաև հարթակ, արտակ զենալյանը այդ հարցով բանակցել է հետ ինքը ավելի մանրամասն կներկայացնի, որ էլեկտրոնային այլ տարբերակով ստորագրությունները, այսինքն մոբայլ հեռախոսների միջոցով կիրառվի, որը մինչև հիմա ցավոսրտի չի տրամադրվել, արդյունքում մենք ունենք ընդամենը 345 էլեկտրոնային ստորագրություն, որը բավականին ցածր ցուցանիշ է։ Մենք հանդես ենք եկել օրենսդրական նախաձեռնությամբ, որի իրավունքը սահմանադրությամբ նախատեսված է, դա ժողովրդավարական ինստիտուտ է, երբ քաղաքացիները ինչ որ քանակով, իսկ տվյալ դեպքում Հայաստանի Հանրապետությունում 50,000 հոգի իրավունք ունեն առաջադրելու օրենսդիր մարմնին առաջադրելու օրենքի նախագիծ։ Մենք հեղինակել ենք Եվրոպական Միությանը Հայաստանի Հանրապետության անդամակցելու գործընթացի մեկնարկի մասին օրենքի նախագիծ, նախաձեռնող խումբը բաղկացած է 51 հոգուց, սա քաղաքացիական նախաձեռնություն է։ Օրենքի էությունը հետևյալն է. Հայաստանի Հանրապետությունը հրճակում է Եվրոպական Միությանը Հայաստանի Հանրապետության անդամակցության գործընթացի մեկնարկը։ Այս օրենքին, ինչպես արդեն ասվեց, միացել են, իրենց ստորագրությունները դրել են այս օրենքի տակ 27,560 հոգի, որից մեծ մասը Երևան քաղաքում, մյուս մասը 41.5%-ը մարզերում։ Յուրաքանչյուր, ով միացել է այս օրենքին, ով դրել է իր ստորագրությունը, արդեն դարձել է այս օրենքի տերը, եւ նաեւ պետք է շահագրգիռ լինի, որպեսզի այլանձինք եւս միանան այս օրենքին, իրենց ստորագրությունը դնան։ Մեզ համար շատ կարեւոր է, որպեսզի այս ստորագրությունները հավաքվեն հնարավորինս արագ, որտեւ դեպքերի զարգացումը մեր շուրջ շատ արագ է տեղ ունենում, եւ որքան արագ մենք կարողանանք այս օրենքը առաջադրել ազգային ժողովին, այնքան մեր հնարավորությունները ավելի մեծ կլինի։ Արթուր Ալեքսանյանի անվան նոր կառուցվող մարզական համալիրի երրորդ մասնաշենքը քանդման է ենթակա։ Շինարարությունը դեռ չավարտած, քանդելու պահանջը քաղաքաշինության կոմիտեին է։ Կատարված ուսումնասիրությունների եւ հնարավոր հետևանքների գնահատման արդյունքում որոշվել է նորակառույցի մեկ մասնաշենքի ծածկի սալերը հեծաններով քանդել։ Կառուցապատման լուրջ թերություններն իհայտ են եղել նախագծային սխալի պատճառով։ Մարզական համալիրի շինարարությունը մոտ 6 ամիս է դադարեցված էր։ Մոտ 10 հեկտար տարածքի վրա նոր մարզական համալիրի կառուցման աշխատանքները 2021 թվականից են սկսվել։ Բոլոր ենթակառուցվածքների ու մասնաշենքերի կառուցումը գրեթե միաժամանակ են մեկնարկել։ 3 տարի շարունակվող շինարարության ընթացքը տարբեր կառույցների կողմից դիտարկումների պակաս չի ունեցել, որակով կառուցելու պահանջ շինարարին մշտապես եղել է։ Մարզական մեծ համալիրի երրորդ մասնաշենքի ծածկի սալերի ճկվածությունը ամիսներ առաջ հայտնաբերել են քաղաքաշինության կոմիտեի մասնագետները։ Շինթերությունը վերացնելու կամ շտկելու փորձերը վիճակը չեն փոխել։ Շինարարը հենասյուներել է տեղադրել, բայց ճկվածության աստիճանը շարունակել է մեծանալ։ Նախագծային սխալի պատճառով առաջ եկած անուղղելի շինթերությունը հիմք է տվել եզրակացնելու, որ ծածկասալերն ամբողջությամբ ենթակա են քանդման։
սխալը տեղի ունեցել նախագծման փուլում եւ շինարարության ընթացքում այդ պրոցեսը վերահսկել արդեն հնարավոր չէր իրականացված աշխատանքից հետո նոր երևույթը նկատվել է Նախագծողը Սարգիս եւ Մարիաննա ընկերությունը որն ընդունել է իր սխալը այն ուղղելու տարբերակ ունի Արդեն վերահաշվարկ է կատարել ու ներկայացրել ծածկի քանդման նոր ծածկի կառուցման նախագիծ պարտավորվելով ընկերության միջոցներով դրան կատարել, որի համար կծախսի մոտ 40 միլիոն դրամ։ Երրորդ մասնաշենքի խնդիր եղավ, որը կախված էր նախագծի հետ։ Նախագծային խնդիրները բերեցին նրան, որ ներկապային սկսում են ապամոնտաժել։ Բետոնյա ծածկը սխալ ենք ունեցել հաշվարկների հետ կապված, թվային սխալ ա եղել, այդ սխալի հիման վրա տեղի ունեցել սենց խնդիր, որը մենք փոխհատուցում ենք ֆիրմայի միջոցներով, այս պահին կանդման աշխատանքներն են ընթանում, որպեսզի մենք հետո փոխհատուցենք եւ շինարը նորը կառուցի։ Նախագծային ընկերության ղեկավարը հավելում է, որ քաղաքաշինության ոլորտում 20 տարվա փորձ ունի եւ առաջին անգամ է, որ նախագծային աշխատանքների հաշվարկներում սխալվել են։ Նախագծային մրցույթը 21 միլիոն դրամով շահած ընկերությունն այժմ կրկնակի է պետության հասցրած վնասը փոխհատուցելու։ Ճիշտ է, ֆիրման մի քիչ ֆինանսապես կտուժի, բայց մեր ֆիրմայի անունը պահելու համար այդ ամեն ինչը կատարում ենք։ Այս գործը արել ենք ոչ թե շահույթի համար, այլ ֆիրմայի անվան համար, որովհետեւ ինքը Անդրկովկասում միակ կառույցն է որպես այդպեսին, այսպեսի համալիր չկա, այս ծավալի համալիր չկա, դրա համար ենք շահել։ Իսկ սկզբանե թերություններով կազմված նախագծի սխալները, սակայն հայտնաբերվել են շինարարության ընթացքում։ Քաղաքաշինական ծրագրերի վարչության պետը պարզաբանում է, նախագծի պատվիրատուն ոչ թե քաղաքաշինության կոմիտեն է, այլ մարզադպրոցը։ Պատասխանատուն հավաստիացրեց, որ այսուհետ քաղշին կոմիտեում բոլոր նախագծերը փորձակնության կենթարկվեն։ Նախագիծը պատվիրել է հոակը, շինարական աշխատանքները ըստ պատվիրված նախագծի իրականացրել է քաղաքաշինության կոմիտեն։ Այդ ընթացքում քաղաքաշինության կոմիտեն փաստաթղթերը լիարժեք ուսումնասիրելու ժամանակ չի ունեցել, այսինքն նախագիծը պատվիրվել է մի մարմնի կողմից, բայց նույն նախագիծը իրականացվել է քաղաքաշինության կոմիտեի կողմից։ Հիմա այն նախագծերը, որոնք գալիս են մեր մոտ, պարտադիր ենթարկվում են փորձակնությունների կոմիտեի հաշվին, ոչ թե շինարարի, ու բացի այդ էլ նոր լիցենզավորման մասին օրենքով, որը արդեն կիրառելիության մեջ է, մենք փորձում ենք բոլոր նմանատիպ երևույթների դեմը կանխարգելել։ Նոր նախագծով ավելի թեթև կառուցատարերով ծածկի կառուցում կլինի։ Քանդման աշխատանքներին զուգահեռ այսօրվանից վեր սկսվել է մյուս ենթակառուցվածքների շինարարությունը, որը 6 ամիս է դադարեցված էր։ Թեև կառուցված 6 մասնաշենքերում էլ կան որոշակի խնդիրներ։ Նախագծով մարզական համալիրը բաղկացած է լինելու սպորտային հյուրանոցային հատվածներից, բացօթյա մարզադաշտերից եւ լողավազանից։ Շինարարության ավարտի ժամկետների փոփոխությունը եւս անխուսափելի է, վերջնաժամկետ նշվում է 2026 թվականը։ Մոտ 7 միլիարդ դրամ ընդհանուր արժեքով համալիրի կառուցման համար 2024 թվականին հատկացումը կազմում է մոտ 1.5 միլիարդ դրամ։ Մարինե Տերբինյան, Արարատ Ծատուրյան, Հորիզոն։ Այժմ համար այսքանը, ծանոթացեք նորությունների ժամ 20-ին։